Այն բոլոր փոփոխությունները մասնավորապես ինչու նրանք սկսեցին աղմկել հատկապես կրթության ոլորտի բարեփոխումներից հետո, որովհետև ապալել են բազմաթիվ անգամ այս ոլորտի համակարգումը և ճիշտ ասած պատրաստվում են արկղերը, որ երեկ բերել են, այդ արկղերը լցնեմ հասնյակ և շատ ավելի քրեական գործերով, որոնք վերաբերում են այս ոլորտին և հետուարկեմ ինձ։ Ինչու՞ չեք հրապարակում, պարոն Հարությունյան։ Ինչ է խանգարում այս ընթացքը, պարոն Հարությունյան։ Հրապարակել եք այդ բոլոր քրեական գործերը, անընդհատ հրապարակում են, դա մեր գործը չէ։ Օրինակ նախորդ ներկայացնեք։ Ես Լևոն Մկրտչյանի մասին չէ, նրանց համակարգած համակարգի մասին է, և այդ գործերը բազմաթիվ անգամ դատախազություն ու քննչական կոմիտեն, դա մեր գործառույթը չէ, դրա մասին ուրեմն խոսելը և հրապարակելը, այո, մենք խնդրել ենք այդ մարմիններին տրամադրել այդ գործերի ցանկերը, խնդրում եմ միջև վերցնել, և այդ արգվերը նրանք